Որպես գործարար ոլորտի ներկայացուցիչ կարևորում եմ կոռուպցիայի վտանգավորության ու գաղարկերման մասին հրասեկումը։ Կոռուպցիոն ռիսկերի մասին խոսելը կարևոր է, քանի որ դա լուրջ խնդիր է եւ դրա անդեսումը կամ լրերը կարող են անգեցրել լուրջ հետևանքներ։ Գաղարկելի կոռուպցիան ու աստարարի։ Եթե դուք ձեր աշխատանքային գործնական ընթացքում բախվել եք կոռուպցիոն բնույթի դեպքի եւ այդ մասին հաղորդել օրինակ ձեր անմիջական ղեկավարին, ապա վստահ եղեք, որ պետությունը կերաշխավորի ձեր պաշտպանությունը, կապահովի ձեր անձնական տվյալների գաղտնիությունը եւ կպաշտպանի ձեզ ազդարարման հետ կապած ցանկացած վնասից։ Պայքարիր կոռուպցիայի դեմ, օգնիդ ինքդ քեզ, ազդարարիր։